Այս մարդու ասածը, որ այս դիվանապետին հանեն, Մայրաթոռը կփրկվի, ասա, Մայրաթոռը 2000 տարվա պատմություն ունի, արա։ Մայրաթոռին ոչ պարսիկներն են կարացել փլցնեն, ոչ թուրքերը, դու այ դու հնարավոր է կարող ես փլցնես, եթե թողեն։ Ինքը նկատի ունի, որ ինքը կփլվի, եթե դիվանապետին տանեք, այ բանը էլի, իր համար պրոբլեմներ կլինեն։ Ինքը ճիշտ է, իր համար խնդիրներ կլինեն։ Ինքը եկե ոնց է հարվածային ուժից զրկվում է ոնց որ թե, որտեվ դա երևի իր հարվածային ուժն էր։ Նաև շատ բան կառավարող էր երևի դա, պիտի նկատի ունենանք։ Դրանք ամեն մեկը մի գործ ղեկավարող են, չէ՞։ Հիմա այդ հարվածային ուժից ինքը զրկվում է, ինքը հավանաբար կմնա մենակ, այդ հարվածային ուժը հետը չի։ Կմնա այն տես դատարկ խոսացող հատվածը, որն էլ աստիճանաբար, կարծում եմ, իրենք էլ աստիճանաբար կցրվեն, կգնան։ Ինքը պիտի նկատի ունենի, ինքը պիտի մի բան լավ վերլուծի։ Դու բախվել ես պետությանը, ակնհայտ չի, որ չեք կարողանում, չեք կարողանում հաղթահարել այդ պետության արգելքը։ Պարզ չի, բայց դե համառ են, համառ են, ուղեղների հետ խնդիր կա երևի, չգիտեմ։ Լկտի են այդ մարդիկ, չեն ընդունում պետությունը, ով ա բան, ասենք, մարդ չես հասկանում, արա, չեք, կողների սաղիդ հավաքել են, տարել են արդեն։ Ձեր շրջապատը ձեզնից զյան է տվել, չեք հասկանում, որ հաջորդը դուք եք։